Белая березка. Սիրով Ռուսաստանից. Շուտով կլրանամեք տարին, ինչ գործում է Հայրենիքի պաշտպանի վերականգնողական կենտրոնը, որտեղ հատուկ բուժում են ստանում հիմնականում ապրիլյան պատերազմից հետո վիրավորված զինծառայողները։ Կենտրոնը տղաների երկրորդ տունն է դարձել, քանի որ նրանց մեծ մասը բացի բուժում ստանալը նաև բնակվում են այս շենքում։ Հայկը, ի տարբերություն մնացած տղաների, այստեղ չի գիշերում, բայց հայճույքով է գալիս իր բուժման գործընթացը ստանալու։ Ապագա սոցաշխատող է և արդեն իր համար աշխատանք է փնտրում։ Ըստ Հայկի, այստեղ ամենակարևոր գործոնը դա տղաների միջև ստեղծված ջերմ մթնոլորտն է։ Ստացել եմ գանգուղի թափանցող բեկորային կոտրվածք, ունեմ ձախակողմյան հեմի պարեզ, այսինքն ձախ կողմի վերջույթների անաշխատունակություն։ Ես հիմա սովորում եմ համալսարանում, կարելի ասել էտել է ինձ հերիքումը։ Իսկ փոփոխություն զգում եք ձեր վրա այստեղ հայտնվելուց հետո։ Դե կամաց կամաց, առաջին օրերի հետ եթե համեմատեմ, սարեր ձորեր են, հիմա կամաց կամաց, պետք է սպասենք ժամանակապետ, որ վերականգնվեն։ Իսկ ինչ հոգեբանական ինչ-որ խնդիրների եք բախվել։ Դե հոգեբանական խնդիրների բախվում ես ամենասկզբից, երբ որ կարգավիճակդ մի անգամ ես փոխվում է, դու առողջ մարդ ես, հետո դառնում ես հաշմանդամ, չես կարող համակերպվես, բայց միջավայրն էլ է օգնում, երբ որ միջավայրը հաճելի է լինում, ավելի թեթև է ստանում ամեն ինչը։ Այսինքն բոլորը այստեղ համարյա, որ սենց խոսքը չէ, մի տնից չենք, մի օրի ենք, այդ վիճակն է, ու դա շատ է օգնում քեզ, ավելի հաղթահարես դժվարությունները, չգիտեմ, կոմպլեքս կլինի դա, նեղվածություն կամ ինչ-որ ուրիշ բան։ Ֆիզիոթերապևտ Տանուշ Ներսիսյանը դեռ ուսանող էր, երբ սկսվեց ապրիլյան պատերազմը։ Այդ ժամանակահատվածից սկսած նա իր կուրսընկերների հետ միասին պատրաստակամություն հայտնեցին կամավոր գրվելու և իրենց մասնագիտական աջակցությունը հայտնելու։ Դե այն ժամանակ բնականաբար ավելի անփորձ էինք, քան որ պատերազմական իրավիճակից հետո հայտնվել վերակենդանացման բաժանմունքում ու աշխատել ծանր գլխուղեղվող ուղեղային հրազենային ականաբեկորային վնասվածքներ ունեցող մարդկանց հետ և ցուցաբերել առաջնային ռեաբիլիտացիան, մի փոքր բարդ էր։ Եթե հաշվեռնենք, որ այն ժամանակ մենք դեռ սկսնակ մասնագետներ էինք, մի մասը դեռ ուսանողներ էինք, դեռ չէինք ավարտել, մեր դասախոսներից կային մեզ հետ, մեր արդեն իսկ ավելի փորձառու ընկեր մասնագետներն էին, ովքեր արդեն ավարտել էին համալսարանը, ունեին մեզանից թեկուզ մի փոքր ավելի մասնագիտական փորձ, բայց նման պայմաններում ոչ մեկս չէր աշխատել, ոչ մեկս չէր հայտնվել նման իրավիճակում, և թե մեզ համար էր բավականին բարդ աշխատել նման պայմաններում, եկ կարելի ասել էքստրեմալ պայմաններում, քանի որ ոչինչ չունեինք մենք մեր ձեռքի տակ, մենք ունենք միայն մեր ձեռքեր ու մեր հնարամտությունը, թե ինչ կարելի է անել, ինչ տարբերակով աշխատել։ Գումարած դրան տղաների ծանր հոգեբանական վիճակը, նրանք գտնվում էին արդեն դեռ դեպրեսիվ վիճակում, քանի որ պատկերացրեք 18-ից 20 տարեկան երիտասարդ պատանիներ, ովքեր լիարժեք կյանքով են ապրել մինչև այդ օրը, այդ ժամը, երբ իրենց հետ նման դեպք է պատահել, ու եւ միանգամից կյանքը շրջադարձորեն փոխվել է։ Այն արդյունքը, որին որ մենք հասել ենք, արդեն իսկ շատ մեծ է։ Այսինքն մարդիկան, ովքեր քայլում են ձեռնափայտով, մարդիկան, ովքեր քայլում են օգնությամբ, մարդիկան, ովքեր փոքր տարածություններ են կարողանում ինքնուրույն հաղթահարեն, բայց կարողանում են, մարդիկան, ովքեր այդ փոքր տարածությունները աստիճանաբար մեծացնելով ձեռնափայտի օգնությամբ թեկուզ, բայց կարողանում են քայլել և դար իրենց զգում են արդեն հասարակության լիարժեք, լիիրավ անդամ։ Շիրյազ Նուսերոփը մարտ ամսվա նույն օրն են հայտնվել կենտրոնում և արդեն հասցրել են ընկերներ դառնալ։ Սերոփը ավարտել է համալսարանը, իսկ Շիրյազը նոր պետք է մասնակցություն ստանա, թե ինչ մասնագետ է ուզում դառնալ, դեռ չի որոշել։ Վիրավորվել եմ Ղարաբաղում ազգերանում Բողնաշարից T9-ից T12 գոտբողերս, և դրանց հետո հոսպիտալում եմ բուժվել, որից հետո այս կենտրոնը բացվելուց հետո տեղափոխել են այստեղ, և 6 ամիս ստե պարգեցի, վերք ունեի վրես, գնացի Միքայելյան հիվանդանոցում օպերացիա արեցին և նորից բերեցին ստե։ Կարոտում եք ձեր տունը։ Հա դե, ահագին վաղտա տուն չեմ եղել, մոտավոր 9 ամիս։ Դեռ նոր եմ եկել, հեսա մի քիչ եկսվանից կսկսեմ նորից պարապմունքներս, որ դզվեմ էլի, մի քիչ խնդիրներ կան, գիտենք, որ ամեն ինչ լավ է եղնելու էլի։ Չկա կենտրոնում, օրինակ, որ կուզենայիք լինել։ Դե ամեն ինչ եք կա էլի, շատ գոհ ենք։ Ավելի հետաքրքիր որ լինել։ Դե սրանց հետաքրքիր չի լինել էլի, շատ լավ անցնում, ուրախ։
Սովորական առօրյայով ապրող տղաները երբևէ չեն կարող պատկերացնել, որ մի օր պետք է կտրվեն տնից մի ամբողջական բուժման կուրս անցնելու համար։ Սակայն միմյանց հանդեպ ջերմ վերաբերմունքն ու ապագայի նկատմամբ հավատը չեն թողնում նրանց ընկճվել։